Մի հատ երկու բառով մեր հարցին հակցրեք։ Ունեց աղմուկ բարձրացեք, որ ամբողջ գյուղը իմանա։ Չես լսում, ասում եմ Արիանան տանը չի։ Իմ հարցին Նարեին հակցրեք։ Մարկ, ախպերս դու աշխատողներից այդ մարդկա, որ կոնկրետ ուրիշի համար աշխատի։ Մի մոլորակ, մի աշխարհ տղամարդ։ Արամից հեռու ես մնում։ Պարզա։ Եկան երեխուտ քթի տակից տարան, ձայն անգամ չհանեցիր, ոչ մի բան չարեցիր, ինչ երես դու։ Պաստորեն, դու պատրաստ չես պայքարելու։ Պայքարելու, Արամ, մենք անգամ ընկերներ չենք։ Ես խայտառակությունը ավելի մեծ խայտառակություն կլիներ, երբ որ դատարկ դուսկենք ձեր տնից։